ինչ երաշխիք ունեն, դա պետք է գարանտիաներ այդ բառնել օգտագործում երաշխիքներ միջազգային։ Այսինքն դա այդքան հավատում է այդ միջազգային երաշխիքներին։ Եթե դու դուզիկեսին ինչ որ բան, նախ առաջինը, երբ որ դուզիկում ես, անկախային բանի վրա դուզիկում ես պայմանագրով թե պատերազմով, եթե դուզիկում ես, ապա դա հոգեբանորեն արդեն պարտված ես առաջին դիճողը։ Եթե դրա պատասխանը պետք է լինի, այսպես ասած, կոմունիկացիաների բացումը եւ այլն, իսկ հաջորդ քայլը, երբ կոմունիկացիան նորից փակվեն եւ հաջորդ դիճումը պահանջում, ինչ որ հիմա կատարվում եւ վստահ եղեք այդպես է լինելու։ Ինչ էիր անելու դու, եթե դու համաձայնք ես այդպես դիճման, ապա արդեն դու հոգեբանորեն պարտված ես պատվել եւ պատերազմի արդյունքում միանգամից կպարտվեի։ Երբ նորից եմ կրկնում, նա իրեն ներկայացնող այդ դիվանագետ պատմաբան, բայց եթե նա այդպես է մտածում, ուրեմն նա պատմաբան գերազանցի կոչակերպների մեջ առանց խորությամբ է լուծելու, կամ, որ ավելի հավանական է մեզ համարու, այս ամենի չէ կեղծում է նա, հատուկ նպատակով։